Շուրջ 15 գորան հետ կորած համարվող զինծառայող Սամվել Անթանյանը 3 երեկոյան զանգահարել է հորը անակնկալի բերելով հարազատներին։ Սեպտեմբերի 14-ից անհետ կորած զինծառայողին ծնողներն ու հարազատները երկու շաբաթ է որոնում էին, փորձելով տեղեկություններ ստանալ և պաշտպանության նախարարությունից և կարմիր խաչից։ Հորեղբայրը, Հայկ Անթանյանը, օրերս պաշտպանության նախարարության առջև ողոքի ակցիայի ժամանակ պատմել էր, որ Սամվելը 2 ամիս է ինչ ծառայում էր Կապանի ներքին հանդի զորամասում։ Երեխեքի բարձրացել են շինարարական աշխատանքներ կատարելու, ամսի 12-ի ժամը 10-ի կողմերը, ու ամսի 13-ի գիշերը սկսվելա ու ոչ մի տեղեկություն չկա։ Կան ասում է զովվածներ, կան կորածներ, կան անտարի մեջ ինչ-որ երեխեք լցված, բայց չգիտենք, մանեն գալիս։ Որտեղ եղել են, այնտեղ մանեն գալի ոչ բաները, ռազվետկեն, այսինքն ռազվետկագույցին ունի, անտարապա այդ մարդիկ, որ անտարին ծանոթ են։ Թե ինչպես է հաջողվել շուրջ 2 շաբաթ հետո 20-ամյա զինծառայողին հայտնաբերել, պաշտպանության նախարարությունը մանրամասներ չի հաղորդում, անվտանգության նկատառումներից ելնելով։ Ռազմական գերատեսչության խոսնակ Արամ Թորոսյանը միայն նշեց, որ զինծառայողը վիրավորում չունի, առողջական վիճակը բավարար է։ Սեպտեմբերի 27-ին հայտնաբերել է ադրբեջանական հայնասավար ռազմական ագրեսիայի ժամանակ, սեպտեմբերի 14-ից անհետ կորած համարվող շարքային Սամվել Գրիգորի Անթանյանը, նշեմ, որ զինծառայողի առողջական վիճակը գնահատում է բավարար, թե որ տեղանքում է հայտնաբերվել զինծառայողը, այդ պահին չեն կարող նշել։ Անվտանգության նկատառումներից ելնելով չի նշվում տեղը։ Անվտանգության նկատառումներից ելնելով տեղանքը չի նշվում։ Այսօր այցելեցինք աշտարակում գտնվող Անթանյանների տուն։ Տանը, սակայն, ոչ ոք չկար։ Հարևանները պատմեցին, որ անհետ կորած համարվող Սամվելի ողջ շինելու լուրը հրաշք էր բոլորի համար։ Նրանց տեղեկություններով տղային հաջողվել է անտառներով ետ գալ։ Անթանյանի հորեղբոր կինը ազատության է զրույցում միայն ասաց, որ Սամվելի մայրն այս պահին հուզական վիճակում է, խոսելի վիճակի չէ։ Ցանկանում են վերջապես տեսնել տղային, հասկանալ, որ ամեն բան լավ է։ Փառք Աստծո, մեր աղոթները հասավ, մեր երեխեն հասավ մեզ, բայց ուրիշ ոչ մի բան կներեք չեմ կարա ասեմ, զուտ իր հանգստության համար։ Այս որ իսկական հրաշք էր։ Քնչական կոմիտեի խոսնակ Վարդան Թադևոսյանն ազատությանը փոխանցեց, որ Սամվել Անթանյանն առաջիկա օրերին կհրավիրվի զինվորական քնչական գլխավոր վարչություն հարցաքննության, նա դեռ չի հարցաքննվել։ Սամվել Անթանյանի վերադարձը մեծ հույսեր է արթնացրել անհետ կորած զինծառայողների ծնողների շրջանում։ Նրանք շարունակում են տարբեր կառույցների դռներ ծեծել՝ մի լուր իմանալու հույսով։ Վահան Անդրեասյանի որդին 19-ամյա Վազգենը անհետ կորել է Վերին Շորժայի դիրքերում։ Վերջին անգամ զանգահարել է Քերուն սեպտեմբերի 13-ին ժամը 8-ին։ Ասել է վիրավոր չէ, գերի չէ, որից հետո կապը կորել է։ Հայրն ասում է 15 օր է անորոշության մեջ են, չգիտեն որդին գերի է, թե վիրավոր մի տեղ պատսպարված։ Ադրբեջանական կայքերում մի տեսանյութ է տեսել, գերի ընկած հայ զինծառայողին իր որդուն է նմանեցնում։ Ասում է հույսն այդ տեսանյութն է, բայց էլի վստահ չէ, արդյոք Վազգենն է։ Ես ուղղակի չգիտեմ 15 օր ոնց կարելի ինչ-որ մի բան չձեռնարկել, մի հատ խաբար ասել։ Մենք ծնողներով արդեն չգիտեմ, կողորոշվեն կամիսյան կամիան արդեն։ Եթե գերեն կոնկրետ մեր գերնի ցուցակտան ասեն ձեր երեխեն գերիա, որ հանգստանա, գոնե մտածենք մեր արդեն ուղղությամբ։ Բայց անորոշ վիճակում արդեն ցնդում ենք, չգիտենք որ դիմենք, ում դիմենք։ Ում դիմում ենք, ասում են ամպեր եք, ինչքան ամպեր, 15 օր դի քիչ չի։ Կարող է մեր երեխեն վիրավոր են չոր միտեղ, կամի բանը մետ առնակ համանի մնացեց։ Հետաքրքիրա ոնց կարելա 15 օրվա մեջ, ինչ-որ մի, գոնե մի 99% մարդկանց ասել օրինակ, քո երեխեն չկա, կամ քո երեխեն գերիացած, բան չի կարել 15 օրվա մեջ, դա քիչ չի ախերացել։ Զինծառայողներից շատերը անհետ կորել են հենց այն վայրերում, որտեղ ադրբեջանական ուժերին հաջողվել է առաջ խաղացում ունենալ։ Ինչպես Հայաստանի զինված ուժերի գլխավոր շտաբի պետ Էդվարդ Ասարյանն էր տեղեկացրել, ադրբեջանցիները Հայաստանի տարածքում առաջ են եկել Սյունիքի ներքին հանդի, Եղարկունիքի շորժաների և Ջերմուկի ուղությամբ։ Մինչ այս պահը հստակ չէ սեպտեմբերի 13-ի մարտերից հետո անհետ կորած զինծառայողների հստակ թիվը։